հասկացակերպ ենք։ Համբերություն ենք ասում, ակնհայտ դու ես գրկնենք։ Համբերության հանդեսում մեզ բացակարգ ենք։ Թվում է, թե կամենակ մի օր երկինք կթռնենք, դեր թռիչքի ժամանակ մեզ բացակարգ ենք։ Սեպտեմբերի 27-ին Կոտայքի մարզի Նոր Գեղեի մշակույթի կենտրոնում տեղի ունեցավ Ձեր լրությունը խոսել գիտի խորագրով հիշատակի միջոցառում, նվիրված 44-օրյա պատերազմի զոհերին։ Այն կազմակերպել էր Ռուզաննա Մխիթարյանը, 44-օրյա պատերազմում զոհված Մխիթար Մխիթարյանի մայրը։ Անցա այն ճանապարհները, որը մի միայն ես գիտեմ, թե որքան շուտ ու անանցանելի է։ Անցա ու 4 տարի անց, որը դարերի վերածվեց, ես շատ բան հասկացա, որ կյանքի բոլոր դառը սահմանները անցել եմ, անցա, ընկա, ինքս ինձ վեր բարձրացրի ու մի պարզ բան հասկացա, պիտի ապրես, որը շարունակ եմ ապրել։ Միջոցառմանը ներկա էին պատերազմում զոհվածների ծնողները, մտերիմները, համայնքի ղեկավարը, հոգևոր առաջնորդը, ինչպես նաև Մխիթարի ընկերները։ Մխիթարը 44-օրյա պատերազմի առաջին զոհերից էր ու լուրը ստանալու պես ինքան ծանր էր, որովհետև, չգիտեմ, մեր խմբի բարեկամներից էր, այսպես ասած, ինչպես Մխիթարը, այնպես էլ Մխիթարի մայրիկը, համագործակցությունը միշտ եղել է խմբերի հետ, վոկալի եւ պարի խմբերի։ Ու երևի այդպիսի մի համերգ չի եղել, որ մենք Մխիթարի ետևում չլինենք ու չգիտեմ, իր հետ հավասար չապրենք ու չպարենք իր երկի ներքո։ Առաջարկը երբ ստացանք, պարոն Ավետիսյանի հետ մաքսիմալ ամբողջ խմբով փորձեցինք այնպես անել, որ կարողանանք մեր էմոցիաները փոխանցել։ Չգիտեմ, փորձերի առաջին պահից սկսած այդ ամենը անցել է արցունքով, հուզմունքով, չգիտեմ, երևի մի այդպիսի փորձ չի եղել, որ չհուզվենք։ Մեզ համար այնքան անսովոր էր այս ամեն ինչը, որտեղ հիմնականում այդ նույն բեմից մենք միշտ երկել ենք Մխիթարի հետ կամ պարել ենք Մխիթարի ետևում։ Ու այսօր, չգիտեմ, մենք ամեն մեկս մեր մեջ երևի զգում ենք հենց Մխիթարին, փորձում ենք գրեինք Մխիթարին մեր մեջ ու չգիտեմ։ Որ իմացա, որ պետք է լինեմ մենապարող, ինձ վրա շատ մեծ պատասխանատվություն զգացի եւ նույնիսկ չէի կարող պատկերացնել, որ բեմում կանգնած կարող եմ փոխանցել ամենը, ինչ որ զգացել է մեր հայ ազգը։ Պարելու ժամանակ ամբողջ մարմնովս սարսուր էր անցնում, ամբողջ 8 րոպեվա ընթացքում իմ ձեռքերը անթաց զողում էին ու փորձում էի մաքսիմալ մտնեմ իմ կերպարի մեջ։ Մխիթարի մայրը Տիկին Ռուզաննան մեզ հետ զրույցում անկեղծացավ, որ նման միջոցառում կազմակերպելով նա ապրեցնում է ոչ միայն իր որդուն, այլ նաև բոլոր զոհերին և համախմբում այն մայրերին, որոնք տառապել և կիսել են վիշտը։ Ուզում եմ վերջին մայրը լինեմ, ուզում եմ բոլոր երեխաներիս համար խաղաղ երկինք, խաղաղություն։ Միակ նպատակը մեր տղաների դա է եղել, շարունակենք ապրել, շարունակենք արժեքները վերդասելով ապրել, մեր երագույնի նման կանգուն մնանք։ Ուզում եմ ամբողջ մարզերով պտտվենք, ուզում եմ բոլոր ընկած մայրերին թեփ տալ, ուժ տալ, ապրելու իրական պատկերը իրենց առաջով ուզում եմ անցնի, ուզում եմ հասկանան, որ իրենց տղաները ապրում են, ապրել են ու կապրեն։ Բոլոր այն մարզերը, համայնքները, ովքեր կաջակցեն մեզ
համապատասխան բեմերով, տեխնիկայով մենք կփորձենք այնտեղ լինել, ուշ տալ ու իսկապես բոլորով ամեն տեղ ուզում եմ լինի խավարից քայլով դեպի լույս։